ներքահաղաղական նման իրավիճակների ստեղծում իշխանությունների կողմից։ Ներքահաղաղական խնդրեմա այն, որ իշխանության միտքը հաստատվեց, հանրացավ եւ դիմախոսներին հաջորդ իշխանության ոչ վերջացավ։ Այն չհասնում է հաստատումնա, այս իշխանությունը չունի հաջողական գնալու բնապետության հատի միջոցների կողմից։ Հավանորեն եմ արձանագրում, որ նա զարտանինով վեր հաստատական դաշտումով գործում դիմելու բազմիցս ընդհանուր վայրում տարբեր գրական գործերով շարքերտավոր կարված գործերով եկել և արձանագրում այս իշխանության կրետ դրան բարելակում և նրա բոլոր որդադրած միջոցներ այդ հիմնական ներսում։ Հաստատի այս փաստը չկար, հատկապես երբ որ աշխում կարողան առնել աշխատանքը անձը, մի կոմից անձը, որը մեզ ստրում է պետականություն և միջազգային վարթակներով և իշխանություն դերաստարելու և ընդդիմության ժամանակը հատվածում շաչաչ ներկայացրի Հայաստանի Հանրապետությունը, ինչև վերջ պաշտպանել է հայկական շահը և մյուս կողմից Արմեն Անշոտյան քաղաքական գործիչը, որը մարդիկ է և կատաղի պայքար է նվում այս իշխանության հաստատարձի, այս իշխանության վարձանության և այս իշխանության գործած հավաճանությունը դոր համանում և սրանց հեռացնելու Հավանապրանյան ինչ հանգությանություն սպասել և արդյոք մեր այս միջոցները եվրաս իրենց արդյունավետ վերում են այդ ֆունկցիան կատարելու հարցում, այսօր դատարանում տարբեր միջազգային կոմիտեի դիմաց և տարբեր ժամանակ ժամերին դատարանի առաջ հավաքվել են մեծ թվով մարդիկ, հարցում, որ ինչներ հասարակական գործիչներ, մարդիկ, որոնք կյանքի տարբեր դերում աշխատել են ամենաշատանով, մարդիկ, ովքեր հավատացել են և հավատում են առան աշխատանի խոսքին, գործին և առանձին, և այսօր նաև պատկերում այսօր չկա դարձան առաջ եւս ցույց է տալիս, որ մեր հասարակությունը կարողանից որ ինչ կար վիճակում պատրաստ է պայքարելու որևէ ձեւով զենքերը պատրաստ չի հանձնել, ձեռքը չի բարձրացրել և իհարկե չի ցանկանում, որ այսպիսի արդյունքներով քննարկեն կամ այսպիսի արդյունքների համատեքստում քննարկեն պայքարի պատրաստականությունը, բայց համայն դեպս այսօր նաև այս դատարանի առաջին նաև արտահայտել է պայքարի կամքը իրենց ընկերոջը գաղափարակցին։ Պարզապես մարդը, որ պայքարում է երկրի համար գալու, նա փոխկանելով պաշտպանելու պարոն Աբրահամյան, հաշվի առնելով, որ անվտանգային պետական հարցերը մշտապես ձեր ուշադրության կենտրոնում են, և որպես քաղաքացի, և որպես պատգամավոր, պարբերաբար լինում եք նաև բանակում տարբեր զորամասերում, կխնդրեմ այս համատեքստում անդրադառնաք այսօր ստեղծված իրավիճակին, փաստորեն սահմանային լարվածություն կա Սյունիքում, Երասխում, Արցախում են փորձել սադրանքի գնալ, մշտապես հայտարարություններ են հնչում ադրբեջանական քարոջա մեքենան, կարծեք պատրաստում է հանրությանը, նաև գուցե տարածաշրջանին նոր սադրանքի։ Այսօր միանգամից զոբեր հասարակության համար երկու իրականություն էր, մի իրականությունը դա առաջնակիցն էր, որ մի զոր Երկյուղի ուղղություն, Լիոնեց Հապանի ուղղություն և առասարակ վերջին երկու Երասխի ուղղություն էր, որտեղ հավականին զարված է իրավիճակը և ընդհանուր առմամբ եթե հատեն գերազմական իրադրությունը Հայաստանի և Արցախի շուրջ, այն հավականին բարդ է։ Մյուս կողմից խորհրդանական իրականությունը, որը որևէ իրական կապ չունի մեր երկու շուրջ ստեղծված իրավիճակի հետ, ինչ-որ լկտի արտահայտություններ, շփումներ, սարկազմ, ուրախություն, և քաղաքացու համար մեր եթե շատ շատերից համար ակնհայտ էր և պարզ էր, որ իշխանության ընդհանուր դերը ինչու է այդ
դրսևորում, ապա բնական է, որ երկրում շատ քաղաքացիների համար որոշակի կարևոր կարծիքներ առաջանում, որտեղ ոնց կարող է երկրի սահմանների շուրջ այդպես իրավիճակ լինել, որը բավականին մոտ է էսկալացիայի և առաջ շապազանցության բավականին մեծ ռիսկ կա, որ իրավիճակը վերահսկողությունից կարծես դուրս գա, և հավանական երկու ուղղություն կա, մեկ հարցակերպություն, որը կապված Ադրբեջանը բավականին լուրջ պետական մասնակցություն իրականացնում, փորձում է լեգիտիմացնել Արցախի ապարազմականացման հարցը, և առանց հարցնելու այդ պատրաստը դրան հաղթող ճանապարհին նաև ուշ դրել։ Իսկ կոմից ադրբեջանական տարածքային հավաքությունում Հայաստանի հարաբերության տարածքի պատմամբ կա թվացել բանակցություն, կա թվացել պահպության շուրջ բանակցությունը, բայց իրականում կա միջազգային օրակարգում ադրբեջանական պահանջներ, որը փորձ է արվում ամեն գնով իրականացնել, այդ թվում նաև ուշ դերձակելու միջոցով։ Եվ կրկնում եմ, կա երկու իրականություն, իշխանության առաջ բերած տպտեսային իրականությունը և այն իրականությունը, որը ստեղծված է մեր սահմանների շուրջ, որը ստեղծված է Արցախի հանրապետության շուրջ, և բավականին ծանր իրավիճակը, ինչը 6 ամսից ավելի է արդեն տիրում է, որ դրանից փոխ հետևանքները բերել նաև Արցախում։